ունեք այս խնդիրը, էլի տուգանքների հետ կապված ձեր մարզում։ Իսկ ուրիշները, ձեր ծանոթները։ Չեմ բան։ Տեղյակ չեք։ Իսկ բողոքողներ կան այս տեսախցիկներից եւ այլն։ Դե ոնց էլ կլինի, ես չեմ բան։ Մի բան հարցնեմ, հա, ձեր մոտ տեսախցիկներից բողոքներ կան։ Հա։ Ոնց ասեմ բողոքում ենք, էլի ասեմ։ Այստեղ էլ կան ինչ-որ խաչմերուկներ, որ նենց տեղադրած, որ տուգանքներ են գալիս։ Հա, հենց այս ճանապարհով որ դուրս գալու ժամանակ հենց այնտեղ մի հատ տեսախցիկ։ Հա, ահա։ Նոր գյուղի ճանապարհի վրա կա։ Մի հատ այդտեղ կա դրած։ Այս ճանապարհի վրա կարծեմ մինչև Լուսակերտ էլ կա, չէ՞ դրած։ Հա, կա։ Անհարմար տեղեր, հա։ Դե այդտեղ է դրած, ուղիղ ճանապարհի վրա դրած է, չգիտեմ։ Իսկ տուգանքներ շատ են գալիս։ Դե ես մի քիչ օրինապաշտ եմ, շատ եմ տուգանվել, դրա համար մի քիչ խելոք եմ։ Հետո գիտեմ տեսախցիկները որտեղ է դրված։ Դուք ինչ կասեք, ձեր մոտ խնդիր կա, դուք գոհ եք տեսախցիկներից։ Չէ, ինձ մի անգամ է եկել։ Իսկ ընդհանրապես ձեր կանոնները պահպանում են։ Ձեր ընկերները, ծանոթները։ Հա, շատ են գալիս։ Շատ է գալիս։ Եթե այդ կարմիր, Անիմաստ էլ է գալիս։ Այդ կարմիր գծերից ամոթ է էլի։ Մարդիկ գալիս են իրենց մայրաքաղաքը տեղ չեն գտնում կանգնել։ Եղել է որ գծում կանգնել ենք այն բանով, որ այդ 100 դրամով որ փոխանցենք, ոչ մի ձևի չենք կարացել փոխանցել։ Նույնիսկ մինչև կենտրոն զանգել ենք, ասում չենք կարող փոխանցենք այդ 100 դրամը, ուրիշ հեռախոս են տալու, մենակ ասես պատաչելով անում մեկը մեկում, ու տենց էլ տուգանվել են։ Պարզ է։